Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը երկու օրը մեկ տեղեկացնում է, որ կիրակի օրը մասնակցելու է Հովհաննավանքում տեղի ունեցող պատարագին։ Մայրաթոռը սա համարում է անընդունելի, դուք ինչպես եք մեկնաբանում եւ արդյոք մտահոգություններ չի առաջացնում ձեզ մոտ, որ կարգալույծ հռչակված հոգեւորականի մոտ եք գնում պատարագի։ Կարծում եմ այդ հարցի շուրջ բոլոր պատասխանները տրվել են եւ պարոն Նիկոլ Փաշինյանը իր խոսքում հստակ պատասխանել է, թե ինչու է մասնակցում եւ եթե կանոնակարգը գործում է քահանայի դեպքում, ապա նույն կանոնակարգը պետք է գործի սրբազանների եւ կաթողիկոսի դեպքում։ Պարզապես այս դեպքում կանոնակարգ ինչ կանոնակարգ գործելու մասին է խոսքը, երբ որ չկա որոշում, չկա ապացույցներ, բայց Տեր Արամի կամ Ստեփան Ասատրյանի դեպքում կա գործող հոգևոր խորհրդի որոշում։ Ըստ տարբեր հոգևորականների այդ որոշումը կայացվել է ապօրինի։ Եվ հետևաբար կարող ենք ասել, որ Տեր Արամը կարգալույծ եղած չի եւ իր մատուցած պատարագը ընդունելի է։ Պարոն Դուք Սարգսյան, Վայոց ձորից հասել էիք Արագածոտնի մարզ, Երևանից։ Հա, դուք Վայոց ձորից ընտրված չեք։ Ինչպես գիտեք, ընտրված հիմա ցուցակով են ընտրվում, ես Երևանում եմ բնակվում։ Արտագաղթել եք Վայոց ձորից, տեղափոխվել եք Երևան, ճիշտ հասկացա։ Ես Վայոց ձորում չեմ բնակվել։ Երևանում ծնվել, Երևանում մեծացել։ Հա, ինչու եք Վայոց ձորի մարզպետ։ Վայոց ձորի մարզպետ նշանակվել եմ, աշխատել եմ Վայոց ձորի մարզպետ։ Ես ծագումով Վայոց ձորից եմ։ Պարոն Սարգսյան, դուք ասում եք, որ ամեն ինչ ճիշտ է իշխանությունը անում, բայց տեսեք, Մայրաթոռը կարգալույծ է արել քահանային։ Արարողության այդ պատարագի, այսպես չակրտավոր ասած, դրա ժամանակ դպիր է մասնակցել, որը այսօր բացահայտվել է, որ կեղծ է եղել այդ դպիրը եւ ավելին, այդ դպիրը լուսանկարներից երևում է, որ օրերս ԿՊԱ-ականների հետ ֆուտբոլ է խաղացել եւ երիտասարդական կառույցի վերնաշապիկն է կրել։ Այսինքն կուսակցության, այսինքն եթե այս ամեն ինչը դուք կեղծ եք որակում, ինչպես է ստացվում ԿՊԱ-ականները դպիր են դառնում, ձեզ հետ ֆուտբոլ են խաղում։ Դպիրը ո՞րն է, կներեք։ Ինչով եք ենթադրում, որ դպիր է։ Այդպիսի տեղեկություն է տարածվում Հա, ճիշտ ասած, ես չեմ իմանում, տեղյակ չեմ, թե ինչ կարգավիճակով է մասնակցել եկեղեցական արարողությանը, բայց մամուլից տեսա, որ մեր երիտասարդական թևի անդամներից է եղել, կարող ենք ճշտել Որը ինչ դաջվածք ունի, ինչ ասում են եկեղեցին, այդպիսի բաներ չի։ Կարող ենք ճշտել ինչ կարգավիճակով է մասնակցել, ես տեղյակ չեմ իր կարգավիճակի մասին, որովհետև ուրեմն որպես երգող է մասնակցել։ Երգիչ, այսինքն Համազգեստով, եկեղեցական համազգեստով։ Դուք ասեցիք, հարց տվեցիք, ես պատասխանում Դուք եմ, որ ճանաչում տեղյակ եք չեմ ինքը, երիտասարդին։ այդ ֆուտբոլ խաղալու օրն եմ հանդիպել։ Պարոն Սարգսյան, այս շարունակական բացահայտումների ֆոնին անընդհատ տարբեր եկեղեցականների շուրջ տեղի ունեցող այս միջադեպերը, ինչ պիտի լինի, որ Կտրիչ Ներսիսյանը հեռանա վեհարանից։ Բարդ հարց եք տալիս, կարծում եմ պետք է Աստծու ձայնը լսի երևի եւ հասկանա, որ պետք է իր զավակին, որը եթե ունի եւ որը չի հերքում ամենայն դեպս, գնա հայրություն անի։ Եվ պարոն Սարգսյան, կներեք, ԿՊ-ում շատ են, հա, մարդիկ, ովքեր այդ հոգևոր այդ ծառայությունները մատուցում են, օրինակ, պարզվեց, որ երիտասարդական կառույցից մեկը, Եկեք հասկանանք, հոգևոր ծառայություն մատուցելը որն է։ Եթե երգչախմբում երգելն է, դա եկեղեցական երգչախմբից է, հստակեցնենք, Ես էլի։ հարցը տվեցիք, ասեցի տեղյակ չեմ, որպես ինչ է մասնակցել։ Ես այլ հարց, կամ Կարելի է ԿՊ-ում մարդիկ, ճշտել, որ օրինակ մի օր կտեսնենք պատարագ են մատուցում կամ Կարող եք տեսնել, պսակադրություն են անում, մկրտություն են անում, թաղման կարգ են իշխանությունը անցկացնում։ որոշի, որ իրենք Չէ, մեր կան անձինք, որ համ Ես չեմ ճանաչում նման անձ, կարծում եմ, որպես քահանա գործող կուսակցության անդամ, ինչքան որ ես տեղյակ եմ, չունենք։ Իսկ ձեր պատկերացրած եկեղեցու սպասավորը դաջվածքով պիտի լինի։ Եկեք ճիշտ հասկանանք, թե ինչ է, Կապ որպես չունի եղել։ եկեղեցու սպասավորը պիտի լինի դաջվածքով։ Ես դաջվածք չեմ արել, չեմ ընդունում։ Աստվածաշունչ կամ կարդում եք, Նորից եմ պատասխանում, ես դաջվածք չունեմ, անգամ չգիտեմ ինչ դաջվածքի մասին է խոսքը, Դա կապ չունի։ Այդ ամեն անձի իրավունքն է, ոնց որ մարդկանց տուն մտնելու իրավունք չկա, այդ նույն ձև էլ այդ մարդու անձնական տիրույթ մտնելու իրավունք չկա։ Պարոն Սարգսյան, Եկեղեցին դեմ է։ Ներողություն, իսկ Եկեղեցին շատ ավելի բանի է դեմ եւ այն բովանդակության, ամբողջ բովանդակությանը հակասում է եկեղեցուն, բայց մենք ասում ենք, որ մարդու անձնական տիրույթ մտնելու իրավունք չկա։ Հովիկ Աղազարյանի անձնական կյանքը փռել եք այս Պարոն Աղազարյանը կարծում եմ ինքն է իր կյանքը փռել այդ սեղաններին։ ԿՊԱ-ականները այլ եկեղեցիներ այցելում են, թե միայն Հովհաննավանքը ԿՊԱ-ականները այցելում են բոլոր եկեղեցիները, ինչպես նաև Էջմիածնի մայր տաճար։ Դուք մասնակցում եք պատարագներին։ Պարբերաբար փորձում եմ մասնակցել։ Որոնց Նիկոլ Փաշինյանն է հրավիրում։ Ոչ միայն։ Մինչևս Հովհաննավանքի կիրակնօրյա պատարագը երբ էիք պատարագում։ Հովհաննավանքում չեմ մասնակցել պատարագ։ Ո՞նց չեք մասնակցել, ես ձեզ նկարել եմ։ Չէ, մինչև այդ չեմ մասնակցել։ Չէ, ասում եմ մինչ այդ, մինչ կիրակի օրը։ Հարցրեցիք, ասում եմ չեմ մասնակցել մինչ այդ։ Վերջին անգամ բացի Հովհաննավանքից երբ եք։ Հա, պարբերաբար փորձում եմ մասնակցել։ Տարվա մեջ մի քանի անգամ մասնակցում եմ, երևի վերջի անգամ եղել է Զատիկի մատուցած պատարագ։ Պարոն Սարգսյան, ստացվում է, որ իշխանությունն է, Նիկոլ Փաշինյանն է որոշում եկեղեցու կանոնները։ Կարգալույծին ասում է կարգալույծ չի, ասենք դպիրին կարող է որոշել, որ դպիր չի, ԿՊ կառույցի երիտասարդական թեմի անդամ է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն է սկսել եկեղեցում որոշել ով է հոգևորականը, ով ոչ։ Դպիրը կարող է լինել կուսակցական, թե ոչ։ Ես չգիտեմ, ես հարցնում եմ։ Ես էլ եմ ձեզ հարցնում։ Կարող է ըստ ձեզ։ Ըստ Սահմանադրության կարող է։ Մեր գործող Սահմանադրության կարող է։ Որ հոդվածով, պարոն Սարգսյան։ Այն, որ յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի իր կամքով անդամակցել տարբեր կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների։ Եկեղեցու օրենքները Նիկոլ Փաշինյանն է սկսել մշակել։ Չի մշակել, ուղղակի ձեզ պարզաբանում է, թե ինչ է գրված այնտեղ եւ որ կետերն է դավաճանվում եկեղեցու կողմից, կաթողիկոսի կողմից, սրբազանների կողմից, եւ որպես հավատավոր ժողովուրդ, կարծում եմ, պետք է մենք ինքներս հասկանանք, որ եթե կա խնդիր, ապա խնդրի մասին պետք է խոսել, պարզաբանել, եւ եթե կարգի խախտում կա, ապա այդ մարդիկ իրավունք չունեն պաշտոնավարել։ Մեկնելու գործը Աստվածաշնչի եւ կանոնակարգի Նիկոլ Փաշինյանը։ Նայեք, հասկացեք, եթե իշխանության մասին չի խոսքը ստեղ, եթե եկեղեցական վերնախավը ինքը իրանք իրանցով հավաքվել ու խախտում են գրեթե բոլոր կանոնները, որը որ գրված է տարիներ, դարեր շարունակ, ապա ինչ որ մի տեղից պետք է իրանց հասկացնել, չէ, որ չի կարելի խախտել այդ կանոնները։ Ով պետք է անի։ Այն որ կաթողիկոսը չի կարող ընտանիք ունենալ։ Կարծում եմ դա 6 ամիս առաջ։ Ձեր ծրագիրը չեք իրականացրել, բայց հրաժարական չեք տալ։ Մեզ հաջորդ ընտրություններին ժողովուրդը կգնահատի։ Հաջորդ առաջիկա ընտրություններին այդ արդեն ժողովուրդը կգնահատի ինչքանով է իրականացվել, քանի տոկոսն է իրականացվել եւ արդյոք բավարարում է ժողովրդին այս կառավարության, պարլամենտի աշխատանքը։ Իսկ ձեր իշխանությունում բոլորը սրբեր են, չեն դավաճանում իրենց ընտանիքներում, որովհետև հայ առաքելական եկեղեցու հետևորդները պիտի նաև իրենց տված երդմանը, չէ, նաև աստվածաշնչյան պատվիրաններին մնան հավատարիմ։ Ես հավատարիմ եմ տված երդմանը եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ ինքն է պատասխանատու իր անձի, իր անձնական կյանքի համար։ Ես նայեք, հասկացեք, այդ կառուցում եկեղեցին, չէ, հիմա դուք ասում եք ոչինչ, եկեղեցին կաթողիկոսա թող երեխա ունենա։ Չենք ասում այդպես, բայց Ձեր հարցը դա դուրս գալիս։ Ես ասում եմ, դուք հարցը տվեցիք ինձ, ես ասեցի։ Ես հավատարիմ եմ իմ երդմանը եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ փորձում եմ չխախտել որևէ պատվիրան։ Եւ այլն, դրանք բոլորը պահում եք։ Իհարկե։ Լավ, այլ հարց տամ, սահմանադրության հետ կապված հիմա փոփոխություններ կան։ Արդյոք բացառվում է, որ չլինեն սահմանադրության մեջ այնպիսի փոփոխություններ, որ պետությունը կամ քաղաքական իշխանությունը կաթողիկոսի նշանակելու եւ այլնի հետ կապված ինչ-որ լիազորություններ ստանա։ Դուք բացառում եք սա։ Չեմ կարող նման բան բացառել կամ հաստատել կամ չհաստատել, որովհետև ես չեմ մասնակցում սահմանադրության փոփոխության հանձնաժողովի աշխատանքներին։ Իսկ կուսակցությունում նման մտքեր հնչում են, թե ոչ, օրինակ։ Պարոն Սարգսյան, քանի որ վարչապետը հայտարարեց, որ հաջորդ շաբաթ եւս մասնակցելու է պատարագին, հնարավոր է կուլմինացիան լինի Հովհաննավանքից, այլ ոչ թե Վաղարշապատից, ինչպես վարչապետն էր հայտարարել։ Ինչի կուլմինացիան։ Կտրիչ Ներսիսյանը հրաժարական։ Որքանով ես հասկանում եմ, վարչապետը ուղղակի մասնակցելու է առաջիկա կիրակին Հովհաննավանքում պատարագին, ինչպես մասնակցեց նախորդ կիրակին։ Չէ, բայց նա հայտարարել է, որ մեկնարկն է լինելու։ Կփորձեմ մասնակցել։ Փաշինյանը ասել է, որ մեկնարկն է լինելու Հովհաննավանքից առաջի։ Կարծեմ մեկնարկը արդեն եղել է։ Այսինքն տրվել է արդեն, նորից եք սկսում հələ Հովհաննավանքից, առաջինը մեկնարկ էր, հիմա ինչ է։ Հիմա որ կիրակի լինելու ինչ պիտի լինի, եթե նա մեկնարկ էր, հիմա ինչ է շարունակությունը։ Մեկնարկ, շարունակություն, ընթացք, հանգուցալուծումը արդեն ըստ ժողովրդի ցանկության եւ կամքի։ Իսկ դուք հետաքրքրվեցիք ձեր քավորը, որ ծնկի էր եկել, որ մեղքի համար ասենց։ Աստծո առաջ կարծում եմ ծնկողը երբեք այլտեղ չի ծնկի։ Բայց Աստծո առաջ չէր, կարգալույծ քահանայի առաջ էր։ Եկեղեցին դա Աստծո տունն է եւ եկեղեցում աղոթքը դա Աստծուն ուղղված աղոթք է։ Բայց ում առաջ էր ծնկի եկել։ Աստծո։ Իսկ հարգելի որ ծնկի։ Աստծո եկեղեցում երբ ծնկում ես, դա Աստծո առաջ ես ծնկում։ Պարոն Սարգսյան, հիմա լավ, դուք այդ հոգևոր հավաքը եւ այլն, որ նախատեսել եք, դա երբ է լինելու, լինելու է թե չէ, թե հետ եք։ Ինչ հավաք կներեք։ Նիկոլ Փաշինյանն է ասել, հոգևոր մեծ հավաք Վաղարշապատի հրապարակում։ Երբ կհայտարարի պարոն Փաշինյանը հավաքի մասին, այն ժամանակ հայտարարել էր, ասել էր սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկիզբ։ Երբ որ նոր բան լինի, ապա կարծում եմ կհայտարարի։ Դե հետ եք անում, օրինակ, հասկանալով, որ անընդունելի է դա։ Ինչն է անընդունելի։ Հոգևոր հավաքը։ Կարծում եմ պարոն Փաշինյանը իր մտքերը հստակ ձևակերպել է, եւ եթե այլ փոփոխություն լինի, նորից կհայտարարի։ Դուք ինքներդ ձեզ խոսք եք տվել պարոն Փաշինյանի ասածներից դուրս որևէ մի տառ ավել չասել, պարոն Սարգսյան, ձեր անձնական դիրքորոշումը, կարծիքը ո՞րն է։ Կարծում եմ իմ հստակ պատասխաններից պետք է հասկանաք իմ անձնական դիրքորոշումը որն է։ Նիկոլ Փաշինյանի ասածներից ավել ոչինչ չեք կրկնել։ Իսկ ինչ եք ակնկալում կրկնել։ Յուրաքանչյուր անհատ իմ կարծիքը սեփական կարծիքը ձևավորում է ուրիշի առանձին։ Քնար ջան, եթե խանգարում եք, դուրս գանք։ Երբ պատասխանում եմ հարցերին, ես մեկնաբանում եմ նաև իմ խոսքը և դա նաև իմ կարծիքն է։ Կներեք, բայց դուք պատասխանի սկզբից ասում եք պարոն Նիկոլ Փաշինյան, որովհետև հարցը տալիս եք իր ասածի մասին, ապա պատասխանած իր ասածի շրջանակում պետք է լինի։ Ինչ եք ակնկալում ուրիշ։ Երբ հարցը ուղղում եք ինձ, ես պատասխանում եմ իմ մասին։ Եթե հարցը գնալու եք, մենք ուղիղ ձեզ հարցնում ենք, երբ որ քայլերթ լինի, Նիկոլ Փաշինյանն ասել է, որ լինելու է, ինքն առաջարկել է։ Դուք գնալու եք Մայրաթոռ կաթողիկոսի հրաժարականի պատասխան։ Երբ որ վարչապետը կառաջնորդի նման շարժում, ապա միանշանակ ես կլինեմ այդտեղ։ Պարոն Սարգսյան, ձեր գործընկերների շատերը հարցեցին այդ օրը Հովհաննավանքում, որ իրենք, օրինակ, հայր մերը ամբողջությամբ գիտեն, օրինակ, դուք գիտեք հայր մերը ամբողջությամբ։ Կներեք, բայց հայր մերը կարծում եմ բոլորը գիտեն, եւ նման հարց տալը ուղղակի սազական չի։ Հարցնում էի, շատերը չգիտեն։ Հավատում են։ Կա, հասկանում եմ, որ ժամանակին նախագահներն էլ չեն իմացել հայր մերը, բայց կարծում եմ հիմա նման պաշտոնյայի կարող է չգտնեք, իմ կարծիքով։ Նաև միայն Նիկոլ Փաշինյանն է սաղմոսները սովորում եւ անգիր ասում, թե բոլորը։ Չէ, ես անգիր սաղմոս չգիտեմ։